միջազգայում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամակ լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Այս մեջբերումները ձեզ ուշ կտան բաց թողնել մարդուն ձեր կյանքից։ Ամեն մեկս էլ կյանքում ունենք մարդ, ում չենք կարող հենց այնպես բաց թողնել մեր կյանքից, մեր մտքից և մեր սրտից։ Բայց ահա 16 մեջբերում, որոնք հնարավոր է ձեզ ուշ կտան այնուամենայնիվ անել դա։ Երբ դուք բաց եք թողնում ինչ-որ մեկին, դա բոլորովին չի նշանակում, որ այժմ թքած ունեք այդ մարդու վրա։ Դա նշանակում է, որ դուք հասկացել եք, որ միակ մարդը, ում կարող եք կառավարել, դուք եք։ Չի կարելի կարչել նրանից, ով ցանկանում է հեռանալ։ Հասկանում եք, դուք կարող եք սիրել միայն այն, ինչ ունեք, քանի դեռ այն ունեք։ Ինչ որ պահի դու հասկանում ես, որ չափից շատ բան է սարել նրա համար, որ միակ հնարավոր հաջորդ քայլը կանգ առնելն է, հանգիստ թողնել նրան, հեռանալ, դա չի նշանակում, որ դու հանձնվում ես, չի նշանակում, որ պետք չէ փորձել, դա նշանակում է, որ դուք պետք է որոշեք հուսալեկության սահմանագիծը, այն ինչ քոնն է, վերջիվերջո քոնն էլ կլինի, իսկ այն ինչը ոչ, երբեք քոնը չի լինի։ Եթե մարդը չի համապատասխանել ձեզ 2018-19-ին, ապա չի համապատասխանի նաև 2021-ին, բաց թողեք նրան։ Բաց թողեք կապվածությունը, դասեր քաղեք։ Երբեմն պետք է մոռանալ այն, ինչ զգում ես, և հիշել այն մասին, թե ինչին ես արժանի։ Որոշ մարդիկ գտնում են, որ ինչ-որ մեկին չմոռանալը մեծ ուժ է, բայց իրականում շատ ավելի մեծ ուժ է պահանջվում ինչ-որ մեկին բաց թողնելու համար։ Կարևոր չէ հարաբերություն է դա, կենսակերպ թե աշխատանք, եթե դա ձեզ երջանիկ չի դարձնում, բաց թողեք նրան։ Երբեմն ինչ-որ լավ բան քայքայվում է, լավագույնը ձևավորվելու համար։ Նա բաց չի թողնի, քանի չի համոզվել, որ բռնվելու համար ոչինչ չկա։ Որքան շատ եք ոչ ճիշտ մարդու հետ, այնքան քիչ է ճիշտ մարդուն հանդիպելու հնարավորությունը։ Երբեմն պետք է կյանքից հեռացնել որոշ մարդկանց, լավագույնի համար տեղ ազատելու համար։ Կյանքը այն մասին չէ, որպեսի սպասես, թե երբ կհանդարտվի մրրիկը։ Կյանքն այն մասին է, որպեսի սովորես պարել անձրևի տակ։ Կարչել նրանից, ինչ գնացել է, նշանակում է հավատալ, որ գոյություն ունի միայն անցյալ։ Բաց թողնել նշանակում է իմանալ, որ կա ապագա։ Մի օր ինչ-որ մեկը կգա քո կյանք և կստիպի հասկանալ, թե ինչու ուրիշների հետ չէր ստացվում։ Այն, ինչ կանխորոշված է, ամեն դեպքում տեղի կունենա։ Օգտվում էի newsarmblog.am կայքից։ Ներդաշնակություն ձեզ։